Има Ерор Багадричев. Он был так бюджетен, да. Русланбек Мир Арабюджетен, да. Его сур Мияйн Айс Горцонны. Магирашика, он был так бюджетен в Горцон, Горо Горцонны, Айстаны, Амбатюджетен, Тарацком. Айсур Сар. Сар Гурцов. Հանգամանքը, բայց այս պատերազմը բացահայտեց այստեղ որոշ հարցեր, որոշ պրոբլեմներ, ավելի ճիշտ կասեմ։ Առաջինը, Ռուսաստանի հետ սահմանի բացակայությունը ցույց տվեց Ռուսաստանի միջամտության, օժանդակության հնարավոր, այսպես ասենք, որոշակի լիմիտներ։ Մինչ այսօր պատասխանը չկա, թե ինչու Վարաստանի օդային տարածքը փակ էր բեռնապոխադրումների համար, ռազմական բեռնապոխադրումների համար։ Մեր իշխանությունները հաշվարկել են, որ կարող այդ տարածքը փակ լինի, թե չեն հաշվարկել, թե իրենց համար էր սա անակնկալ։ Մինչ այսօր պատասխանը չկա, թե ինչի պատերազմի առաջի երկու շաբաթվա ընթացքում Իրանի օդի տարածքը ևս փակ էր, և այս երկու գործոնը շեշտակի ազդեցություն ունեցավ պատերազմի արդյունքների վրա, սա ևս փաստ է։ Հիմա եթե չեն հաշվարկել, մեկ մեղադրանք կարող է առաջադրել, եթե հաշվարկել են, այնուամենայնիվ 20 թվականի ամռանը գնացել են Թաշում ցես կոնֆլիկտ հրահրելու, սա մի ուրիշ ցես մեղադրանք կարող է առաջացնել այս իշխանությունների նկատմամբ, բայց սա փաստ է։